Սյունիքի խոհանոցից սիսեռով ապուր բոզբաշն եմ եփելու։ Առանձին եփենք սիսեռն ու հորթի միսը։ Կտրատենք բոված շագանակը, կարմիր պղպեղը, խոշոր կտրատենք սոխը, ապա կարտոֆիլը։ Յուղով տապակենք շագանակն ու կարտոֆիլը։ Ավելացնենք սիսեռը, շարունակենք տապակել ևս 2 րոպե։ Յուղով տապակենք սոխը, պղպեղն ու միսը։ Ավելացնենք լոլիկը։ Համեմենք աղով և կարմիր ու սև պղպեղներով։ Ավելացնենք տապակած կարտոֆիլ սիսեռը, արգանակն ու ջուրը։ Եփենք։ Մատուցենք թարմ կանաչիով, բարի ախորժակ։